Norek Vadim Pajrelin. Մեկնարկած է հանդիպումը ցանոթանակ մրցող թիմերի կազմերին, կսկսենք հյուրերից, նոմինալ հյուրերից, որովհետև ոչ Նոանը այստեղ խաղում, ոչ էլ երկար է մտածում նաև Վահագն Այվազյան իրացնելիս. Հարված, այս անգամ չստացվեց հարվածը, բայց հավանաբար եւ խախտում այստեղ Դակով է փոխանցում առաջ. Շատ լավ փոխանցում է, ներխուժում են Տուգանային հրապարակ հարված դարպասին եւ Վալերիով Իմեր Կատի, բայց դե Վահագն Այվազյան այստեղ չի թողնի փոխանցում. Ոչ, Արգիշտի Պետրոսյանը նորից այստեղ է, Վահագն Այվազյան երկրորդ փորձից հարված դարպասին, ձեռքով խաղ եւ 11 մետրանոց. 11 մետրանոց, հիմա իհարկե դեղին. Գեղեցիկ չէր։ Ենք առաջին գոլը ՎԲԹ Հայաստանի պրեմիեր լիգայի մեկնարկից։ Հարված եւ գոլ, հարված եւ գոլ, Վլադիմիր Ազարովը բացում է հանդիպման հաշիվը 1-0, 1-0 11 մետրանոցից։ Եվ անմիջապես դուրս եկան նախավարժանքի Նոայի թիմով խաղացող նա ստանդարտի ժամանակ սեփական Տուգանայինում էր, կամ դրա հատվածում Այվազյան ուր է արվածը փոխանցում, ուշացավ եւս մեկ արված Վիմեր Կատի, Վիմեր Կատին տեղում է, անգամը չէ որ բողոքում են մրցավարին, վտանգավոր է արված Վիմեր Կատի, արված դարպասից կլինի ակումը Փյունիկ մարզադաշտից, որտեղ քիչ առաջ սկսվեց ՎԲԹ Հայաստանի պրեմիեր լիգայի 6-րդ տուրից հետաձգված առաջին հանդիպումը։ Իրար հետ մրցում են Նոան եւ Վան, առաջին կեսից հետո հաշիվը բացված է 1-0, 11 մետրանոցից Վլադիմիր Ազարովը եզրից։ Նոյ ֆուտբոլիստները մցրեցին գնդակը խաղի մեջ, Դեդեչկո վտանգավոր է եւ գոլ, եւ գոլ, գնդակը երկրորդ անգամ է հայտնվում Վանի դարպասում Հենրի Ավակյանի կոպիտ սխալից հետո, անհաշվենակատ դուրս եկավ դարպասից, անհաշվենակատ Դեդեչկոյի հիանալի փոխանցումից հետո Ալեշանդրե Օլիվերան դարձավ գոլեղինակ, շատ ուշ դուրս եկավ ու կոպիտ սխալ թույլ տվեց։ Իրոք Հենրի Ավակյանը այս դրվագում իրավունք չուներ նման սխալ, գրում է նորից Նոան, Օլիվերա, Ազարով, Ազարով, երկար է մտածում Ազարովը, փոխանցում եւ 11 մետրանոց, ահա դուպլետով։ Այո, այսա արդեն այստեղ արդեն անվիճ դրվագում, հարված եւ գոլ, 3-0, 3-0 է դառնում հաշիվը։ Այո, Կիրենկոյի դիպուկ հարվածը, թեպետ գուշակեց հարվածի ուղղությունը Հենրի Ավակյանը, բայց ավելին անել չկարողաց։ 3-0, սա երևի թե արդեն հաղթանակ է։ Դե եթե առաջնորդի վայրը չկատարել, դիպչել խոտածածկին եւ չկա կանոնների խախտում, շատ ճիշտ է փոխանցում, Մովսեսյան, Մովսեսյան թողնում է գնդակը թիմակցին, Իսայև արված եւ բարձր է արվածում, բարձր է արվածում այս դրվագում։ Նշեցի, որ վտանգավոր է էլի 11 մետրանոց, նորից 11 մետրանոց, այս սա արդեն դառնում է հետաքրքիր։ Այո, Տենյաևը խախտեց կանոնները,
Այո, իհարկե։ Եվ ով է գնդակի մոտ, եւս մեկ նորեկ, հարված եւ 4-0։ 4-0 եւս մեկ գոլ 11 մետրանոցից։ Վլադիմիր Ազարովին պետք է բոլորը շնորհակալություն հայտնեն, այլապես այսօր հետրիկ կարող էր գրանցել, բայց սկզբից զիջել են սկզբից զիջեց Ազարովը Պավել Կիրիենկոին, հիմա էլ Վադիմ Պայրելին։ 4-0, ափսոս, իրոք ափսոս, որովհետև սա արդեն երրորդ խաղն է անընդմեջ ֆուտբոլիստները գոլ խփել չեն կարողանում, արված, Վիմերկատի։ Շիշկին գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ, բայց Միխայել Կովալենկոն հերթական անգամ վստահ խաղաց, հարված, աղյուսակ։ 19 միավորով եվս մեկ անգամ այս տուրի ծրագրի մասին վաղը Շիրակ Լորին, Վպետ Հայաստանի պրեմիեր լիգան է, որը վերադարձավ ձմեռային դաթարից հետո այսպիսի արդյունավետ, ցավոք միակողմանի արդյունավետ խաղով։ Եվ այս ռեպորտաժը ավարտում ենք, շնորհակալություն գործընկերներիս կատարած բարդ աշխատանքի համար նման եղանակային պայմաններում։